Եվ այսպես ուշադրություն այս վարկյաններին Լեռնային Ղարաբաղում Ղարաբաղցիները փակել են Աղդամի ճանապարհը, որտեղով որ Ադրբեջանը պատրաստվում էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սնունդ մատակարարել։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին Հայաստանը ի վիճակի է սնունդ մատակարարել։ Ռուսաստանի Դաշնությունը ի վիճակի է հումանիտար օգնություն տրամադրել։ Այսինքն Ադրբեջանը ինչ ասում, ասում է փակ եմ պահելու Լաչինի միջանցքը, հացի հարցն էլ ես եմ լուծելու։ Ավելի լավ չի Լաչինի միջանցքը բաց պահես, հացի հարցը Հայաստանը կլուծի։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կունենա հումանիտար պայմաններ։ Լեռնային Ղարաբաղի վիճակը ծայրահեղ ծանր է, սնունդ չկա։ Լեռնային Ղարաբաղի նախագահ դուրս եկավ կաբինետից եւ փողոց դուրս եկավ միանալով ցուցարարներին, ովքեր որ կոչ են անում Հայաստանին, Եվրոպային, Ռուսաստանին կանգնեցնել Ադրբեջանի ցեղասպան գործողությունները։ Հայաստանի Հանրապետությունը ինչպես կարող է կանգնեցնել, եթե ճանաչել է Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Սա Հայաստանի Հանրապետության այսօրվա լրջագույն խնդիրն է։ Հայաստանի իշխանությունը չպետք է Ադրբեջանի տարածք ճանաչեր Լեռնային Ղարաբաղը, եւ այսօր էլ այսպես առհամարական վերաբերմունք ցուցաբերվի Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ։ Այնտեղ սոված մնացած երեխաներին ինչ է պատասխան տալու։ Եվ մեր ցավը հենց սա է, որ ամբողջ աշխարհը թքած ունի, թե ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում։ Կոչ են կանում Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցներին վերցնել պլակատները, դուրս գալ փողոցներ եւ Ադրբեջանի դեսպանատաների առջեւ իրականացնել բողոքի ակցիաներ, դուրս գալ նաեւ բողոքի ակցիա իրականացնել Հագայի դատարանի առջեւ, Միացյալ Նահանգներում իրականացնել բողոքի ակցիաներ։ Միացյալ Նահանգները այս խնդրում իր դերը ունի, որովհետեւ վերջին շրջանում իրենք անընդհատ սկսեցին այս կողմ նայել եւ փորձեցին իրենք տալ հայ-ադրբեջանական խնդրին լուծում, այն էլ չստացվեց։ Հիմա չստացվեց այն պատճառով, որ Ռուսաստանն էր խանգարում, թե չուզեցին, որ դա ստացվի, չգիտենք, բայց ստացվում է մի բան, որ 20 թվականից անցել է 3 տարի, եւ 3 տարի է հայ-ադրբեջանական խնդիրը չի լուծվում, եւ այդ լուծմանը որոշակի քայլեր էլ նույնիսկ չեն նպաստում։ Եվ ամբողջ աշխարհը ստեղծել է մի իրավիճակ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը վերկենա ու իր տունը թողնի, դուրս գա Լեռնային Ղարաբաղից։ Իրենք մտածել են, որ Ղարաբաղցուն իր տնից հանելով ավելի հեշտ լուծում կստանան, քան երկարատև բանակցություններ իրականացնելով։ Նույն ձև իրենք վարվեցին նաև ցեղասպանության ժամանակ, հայերին տարհանեցին, հայերին սպանեցին, որպիսի վախի մթնոլորտի ազդեցության ներքո բոլոր հայերը հեռանան իրենց տներից, ազատեն այդ տարածքները, եւ այն հանձնվեց ամբողջությամբ Թուրքիային։ Արայիկ Հարությունյանը պետք է այս վարկյաններին գնա եւ ստորագրի Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը եւ կոչ անի, որ ամբողջ աշխարհը միանա այդ քայլին եւ հայ ժողովրդի փրկության համար ճանաչեն Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն, Լեռնային Ղարաբաղին տան տվյալ կարգավիճակը։ Սա իհարկե անհնարին է թվում, բայց եթե չլինեին հայերը, այլ լինեին հրյաները կամ կորեացիները, ապա ամբողջ աշխարհը այս հարցը հենց այսպես էլ կլուծեր։ Ռուսաստանի Դաշնությունից շարունակում է մեծ հոսքը Հայաստանի Հանրապետություն։ Ռուսները ասում են, որ Հայաստանում իրենք կարողանում են մնալ 1 տարի, եւ այդ 1 տարուց իրենք կարողանում են սահմանն անցնել, կրկին վերադառնալ Հայաստան, այսինքն ծմա բնակություն Հայաստանի Հանրապետությունում այսօրվա օրենքներով ուղակի հիանալի պայմաններ է իրենց համար ստեղծում, եւ իրենք էստեղ կարողանում են աշխատել, օնլայն աշխատանք կատարողների համար ուղակի փրկություն է իրենց համար, սա դրախտավայր է, ռուսների խոսքն ենք փոխանցում։ Ռուսական շոու բիզնեսի ներկայացուցիչները շարունակաբար Հայաստանի Հանրապետությունում դնում են համերգներ, տեղափոխվում են Հայաստան, հայտնիները Երևանում վարձում են
շքեղ բնակարաններ, որոնց ամսական վարձը սկսում է $3,000. Իհարկե սա Հայաստանի պայմանների համար շքեղություն է, հնարավոր է Մոսկվայի կենտրոնում $3,000 մեկ սենյականոց էլ չկարողանաս վարձել, բայց Հայաստանի համար այս պայդրությամբ շքեղություն է։ Եվ Ռուսաստանի աստղերը, շոու բիզնեսի ներկայացուցիչները, հայտնի գործարարներ, մի խոսքով շատ դեմքեր, ովքեր որ լքում են Ռուսաստանը այս պատերազմական իրավիճակում, նրանցից շատերը հայտնվում են Հայաստանի Հանրապետությունում։ Ռուսաստանի Դաշնության աստղերից մեկը, Պուգաչովան, որոշում է կայացրել ինքը ևս տեղափոխվի Հայաստանի Հանրապետություն մի քանի ամիս մնալու համար և Հայաստանում ամառը վայելելու նպատակներով, նաև այստեղ քանի որ շատ ռուսներ կան, ինքը ցանկանում է մոտ ապագայում ելույթ ունենալ հայ հանդիսատեսի և նաև ռուս հանդիսատեսի համար։ Սա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնությունը նաև այստեղ է Հայաստանին նախանձում, իր քաղաքացիները լքում են սեփական երկիրը և գալիս են մի երկիր, որտեղ որ ռուսները ունեն պրոբլեմներ, ռուս իշխանությունը ունի Հայաստանում պրոբլեմներ, որովհետև իրենք Հայաստանին միշտ խաբել են, ասել են արդի ստորագրի նոյեմբերինի պայմանագիրը, մենք Ղարաբաղի ժողովրդին կապահովենք անվտանգությամբ և անվտանգ ելքում մուտք կունենան, չեն կատարել, կրակոցներ եղել, ճանապարհը փակված է։ Նոյեմբերինի պայմանագրի մեջ չի եղել կետ, որը կպարտադրի Հայաստանին Ադրբեջանին տալ միջանցք, Ռուսաստան ասումա պետք է Հայաստանը տրամադրի Ադրբեջանին միջանցք, կամ երբ որ տեստում է Հայաստանը ընդդիմանում է, սկսում է համոզել միլիարդավոր դոլարներ է խոստանում Հայաստանին, Ռուսաստանի համար կարևոր պայման կա, ինքը ուզում է այդ միջանցքը, որպեսզի երկաթգից աշխատի, որպեսզի ինքը վերահսկի այդտեղ ամեն ինչը, որպեսզի ինքը նաև վերցնի Թուրքիայի, Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի և նաև արդեն Վրաստանի տնտեսությունը, և ինքը տարածաշրջանում իր ձեռքերը հասցնի միջև Իրան, սա շատ կարևոր փաստ է։ Իրանը իր սահմաններով ուղղակի հզոր պետություն է, Իրանի հետ համագործակցել ցանկանում են շատ պետություններ, Ռուսաստանն էլ ամենաառաջնային տեղն է զբաղեցնում այդ ցանկացող պետությունների շարքում, նրանք ցանկանում են Իրանի միջոցով կապվել արաբական աշխարհի հետ, և այդ ամեն ինչ իրենց կտա տնտեսական նոր հաջողություններ, և այս ամեն ինչը գծել են Հայաստանի Հանրապետությանը գցելով մի շարք գործողությունների մեջ, որը իր մեջ ներառում է անվտանգային լուրջ խնդիրներ, ադրբեջանցներին ուզում են մտցնել Հայաստան։